Ay, ach chi sus, ach chi dursanga. Sirdas ka khari, kortska. Votere pertsan ma yele yuken chire, riv kapnere kadrele. Pastirakutyuna zero. I khoskov por nika. Patran nika Instagram-u. Vazimitsi menya kamunilen. Hela chem mer erekhikin ach chi, irats gerana chen tene mer asekhits em khosam. Astvas jan, astvas. Shuna telnem, heru heru meznis. Mam, ես էլ եմ։ Ուր ես գնում բալե։ Քեզ ինչ ուրեմ էդ։ Դե այսօր չսպասես, դավայ։ Դավայ մամայի բալը։ Ես սխալ եմ գործը։ Երեխուս անունը պետք է սրբուհի դնե։ Խորը սենց երեխա գոյություն չունի։ Սրբության օրինակ, սրբության։ Հերո գնա բուրջիկ, հերո գնա։ Սաղը չքած ունեք ձեր մոր վրա։ Մի շաբաթ առաջ եմ ասել, եկեք օգնեք ձեր մորը, անտեր ցանավես կը քանեք դեմներս նոր տարիա։ Չքած ունեք վրես։ Նոր տարի ստեղ թողի տերը։ Դեբրա, պատրաստես հակնվի հելնենք առևտուր անելու։ Ես դու աննորմալ ես։ Ես շաբաթը քեզնից խնդրել եմ, ասել եմ արա այդքան առևտուր անենք իրար հետ։ Դե ժամանակ չի էլ։ Ամեն տրողի որը բամբակից կողմ, երբ որ ինձ իհարկե պետք է մասին մոռանում ես։ Նախ միջք մեմ իջկար, միջև ես իմ գորդերը պրծանեմ, մաքրի տնի։ Լավ է, սելաֆոնը վերցնեմ։ Եթես մոռացա։Մի բաժակ կա։ Всё, վերջապես ստացվեց։ Աստված ես չանի մոտենակ այդ բլինչիկներին ձեր տակ։ Քխեցեմ սաղի։ Տակ։ Իջե վեն եփի կհասցնեմ։ Մազերս ներքեմ։ Երեխեք, ու նավերակ չանեք մազերս ներքեմ, հենց մստեմ գործերի։ Լուկա, արի մի հատ մորը տոկնա տղա ջան, մսի էսի ես մաքրեմ։ Ոչ իմ բան չեմ հասցնեմ։ Այդ տղա մի կեր է դի, հիգնա, հիգնա պեչինդի կոկնությունը։ Տոշնի ան բաշար հերդ էս։ Քելքեք թողե ձեր մոր գլխի։ Պադով ալես գնա մի հատ սուսիկտոտային ցիկ երկու հատ գազարուզ։ Իմ հատ հաստուր։ Էդ հենցան են տեղը ոչ իմ բան չի անի։ Լեսի կտանես հետը կտասա։ Ամանեք սպասես կվերցես կգաս դավայ։ Դավայ մեռնեմ կյանքի, դավայ։ Хорошо, брат мой, договорились. Ай! Давай, давай, моя любимая, я жду вас. Ага. Конечно, детей тоже возьмите, будем вместе отдыхать. Ой, я руки обожгла. I don't know if y'all realize this, but the more women choose to embrace themselves, they're...